Sasayen, супермаркет Ձերտանը. Անելիք բանկն առաջարկում է Մեգորում հաստատվող ուսանողական վարկեր. Անելիք բանկ, կայուն հիմք, վստահելի ապագա. Կյանքի դռներն են տես բացված, պահպանելու այրենիքի անդորը, մեկնում ենք Սարայության, առջևում սարեր ու ճանապարհ, առջևում երկու տարի դժվար, թող ուրախ պահերն ու կատակները մեզ հետ լինեն անդադար, անդադար. Չենք նանջում, չէ որ հայրենիքը մեր, մեզ նով է հպարտ, մեզ նով է կանգուն, զինվորներ ենք մենք, տոք ունենք հոգով, գործով ենք արդար, չէ որ հայրենիքը մեր, մեզ նով է ծաղկուն, մեզ նով է անպար. Արև Շատյան մեխակ։ Դիլա մեխակ գրած։ Աբա մեխակ ես մեխակա գրած։ Ու քրիզ անդեմ գրած չէ՞ լինի։ Եղեք ասում եմ, ես հաստատ երաշխի չէ։ Զզվել են խոսքը չի, լազմիկ ջան։ Զզվելու չէ դերը նարը, մերն եմ ձեր կյակի։ Սագը։ Ինձի գարը դկիս։ Արեք ստեղը։ Վարուշին տեսել ես։ Չէ, վարուշին դա չէ եկել։ Ոնց չի վերցնում։ Հլ մի հատը փորձի, Քուրջան։ Սմա չի վերցնում։ Վարուշ, եթե հենց հիմա այդ հարցը չլուծվի, խփում եմ քեզ։ Հլ դանակը դի գրպանդ։ Ասեցի, եթե հենց հիմա չլուծվեց, խփում եմ քեզ, Վարուշ։ Սպասիլը, հանգստացի մի հատ, ես մի հատը կփորձեմ։ Քանի օկուպ է։ Մի օկուպ է։ Ձեն կար մոտը։ Տանակ էր։ Մասկով էր։ Հա։ Ձոբեն չի պեզ սեցիր, որ կերտաս հրշտունի մոտ։ Քեզ է դեմ, ծոն չի խապիր։ Չէ ուզում իմ պատճառով պատմությունների մեջ ունենի։ Բարժով է այդ տղեն։ Չգիտեմ, որ դու իրան մասկով տեն այդ կճանաչեիր։ Դու ի՞նչ մասկա է։ Այդ մարդը մասկով չէ։ Դու իրան շատ լավ կճանաչես։ Էսի մի ճոյինս խաղցե, գլխից այդ մեծ եսի մի ճեր ես երե դու։ Ու լավ էլ իմացել ես, որ կռիվ առնելու։ Դրա համար էլ այդ փետը հետդ վեգալել ես։ Հսա, խոսա, ու շատիր քեզի գլեսենք։ Ստեղ պես մարդ չկար, ու մասից չմտածես, սախսեք, ուզենք քեզի օգնենք։ Բայց վստահություն է պետք, հասկնա՞ս։ Այս ես վստահում եմ, վարի։ Դորը վստահ էր քսեր, էլի։ Սա ինչ է պետք, ժամանակ է պետք, որ մտածես, հա։
Ժամանակ պետք է ապճան, էր տաս մտք է դիմի պերես։ Մինա սախար բան չգիտեմ ինչ ասեմ վա։ Կու պատասխանիցը դնձի համար լիկը պան պարստարան։ Ինչ ես ուզում, որ սախ կեզանից հիաստավեն։ Ավի ճիշտ են ասեմ, էլ ինչ էլ մա ծառայության վերջում անում։ Էլ մի ցրի թեման։ Այդտեղ են տենց օթից գալիս, այ հու հենց քեզ բեռնում ծեծում, սխում, ջարդում, հա, ու թողում եթում, հա։ Տենց է դուս գալի, էլի։ Հա, բայց ինչի։ Դրան պիտի պատճառ լինի, չէ։ Ու դու լավ է գիտես այդ պատճառը։ Ախպեն, ինձի ներող կլինեք։ Իսկականից ձեզ շատ եմ սիրում, դուք իմ ամենալավ ընկերներն եք, մինասնա ձեր հետ։ Ես չեմ ուզում ձեզ կորցնել։ Ոչի բանա ես չգիտեմ, տղեկ ջան։ Ես նես բան արա, որ ամաչում ամեզ ասի։ Աստոտ։ Չէ, ես անգամ պատի ավելի ուշադիր լինենք, հետ յադով որ կարնակ բռնենք։ Հետ էլի կգա վարուժի հետևից։ Վերջի մի քանի օրն է մնացել, սա հարամ արեց։ Լոմբ 420 չեկաչուկ լոմբ 430 չեկաչուկ ջարդում եմ 440 վերջ կակ 440 հազարս 10 մարդու գործը միշտ սենս լիներ էլի Կակ, մարդ կա, որ մենակ սենց է փող աշխատում։ Չգիտեմ։ Հալավ ինչ ես նեղվել է։ Ախպորդ ես կրվել, հող ուրիշ մարդու չես կրվել։ Ամոն դու ինձ խապում կրում ես։ Ոնց եմ խապում։ Արդեր մատներով ես խաղում եմ հետ էդ։ Ես ի՞նչ անեմ, որ քո մատերը մենակ իքի բիրա տալի։ Ես էլ կամ փող որտեից եմ տալու քեզ, ոչ աշխատում եմ, ոչ բան։ Ընկերների տասացը ուղարկեն։ Ընկերներս ձեռնել այդքան փող չկա։ Հա ի՞նչ անեմ, չխաղայիր։ Ամո ջան, Ջիգեր ջան, արի փջենք գնա, էլի խայտերը չնեմ զորամասով մենք։ Մեր ձևերով փջենք գնա։ Կակ չելող բան ես ասում ապեր։ Ոչ չկա ապեր։ Ու հլմի հատ ալներ էլի։ Երկու, մեկ, երկու, մեկ, երկու, մեկ, երկու, մեկ, երկու, մեկ, երկու, մեկ, երկու, որովհետև ես եմ ասում, որ ես ասում եմ տես պետք է լինի, հա բայց այդ ոնց, Որտեղ ձևը տենց է, միջև մա չգիտես, որ ձևը տենց է։ Ախր այդ ձևը ով է մշակել։ Ես։ Հելը մի երոպե։ Ես չեմ ջոգում, ստեղ ի՞նչ է կատարվում։ Ես խես ճշում ես տղուն այդ տղա։ Ես իրեն չեմ ճմշում։ Իա, բայց ո՞նց որոշվեց, որ ես դու ես ամեն ինչ որոշում, արա։ Սուսի ջան, մի վիրավորի։ Ընկեր ջան, պատասխան դու թե խես ես տղուն նեղացնում այդ ո՞նց եղավ որ ես դու ես որոշում կամ դու ով դարար ընդհանրապես դավայ պատասխան դու շուտ սուսի ջան մենք կանգնած իրար հետ զրույց ենք անում դու ինչի եկար որ մի հատ եմ հիմա ի՞նչ չհասկացա այդ նույնց ուզում ես ասես որ ինձ չվերաբերող հարցերի մեջ գիտես խոթում եմ հա լավ գստացար այդ քո բառը իթ համար կարող եք պատերով շփեմ լսում ես ինձ չան է սիբիրի մարոզներում մրսծնեմ ընդհանրապես ուրեմն լսեք այս զրույցի մեջ Դու ճիշտ ես, դու էլ սխալն ես։ Սոսի ջան, ես ինչ ես ասում։ Վերջ, ես եմ ասողը, եղավ, թեմա փակված է, դե թեմա բացողն էլ գիտեք ով է։ Վերջ, ավարտվեց, դավայ ցրվեք ձեր գործերով, շուտ։ Դու էլ օրապա չես այդ տղա, գնա կանգնի տումբիչկիդ կողքը։ Ես ազատ օրապա եմ։ Ինչ, ինչ չի հետաքրքրում է, ազատ ես, զբաղված ես, դավայ ցրվար։ Սոսի ջան, հիմա իմ հետը չի կանգնելու։
Հաջորդ թե շատ ես ինչ որ ջուր ծեցում։ Դավայ ասի փախար։ Է։ Սրզնայ։ Ես ջղայնանալու եմ սխսխալների համար դախա ստանա։ Որ իմանա։ Այ ախպեր չեմ ասցնում բան ասեմ, մեկ էլ ես իմ որդեղով Սուսիկը ձեներես լսում գալիս է։ Սուսիկիս լավ մարսում ես, չէ։ Դա չէ, հա։ Ոստո բան ասեմ, չայն ինչի թողերում մտնեմ։ Մենակ է դա։ Բաբա այն ինչ։ Բա մելոն։ Ախպեր մելոն, մելոյին հարգում ենք, սիրում ենք, ինքը մեր համար ոնց որ մեծ ախպեր, ու այն որ մենք Սուսիկին բան չենք ասում, այդ մելոյի ֆակտորն է կա։ Ոայ։ Ես ինչի ապարկե։ Հաջի։ Հենի լայ ախպեր։ Ես այկան քո լեշը ստեղ տեսան իմ վրա է խոսակցություն գալու։ Ոայ։ Լացումա։ Հաջիկ ջան, ի՞նչ այլ է ապեր։ Հաջի։ Հա, հեն գոնե հատորին նստի լացի, պարտադիր դի պարկես լացես։ Չես տեսնում, տղան լավ չի, ի՞նչ ես բանախոսում։ Ես այկան ստեղ ես պարկած տեսան իմ վրա են խոսալու։ Հաջիկ ջան, ի՞նչ այլ է ապեր։ Գասես, հա։ Բատեղերը ու բդի դզի։ Լավ էլի ապավ են։ Մի քիչ մարդու դրության մեջ մտի էլի։ Իրանք իմ դրության մեջ մտնում են, որ ես իրանց դրության մեջ մտնեմ։ Մի օր խոսքի չեղա, որ իմ դրությունը ավելի առաջնային էլի, քան ուրիշինը։ Ես եկել եմ քեզ հարցնեմ, թե դու ինչ ես անում։ Բդու ու եկել ես հարցնես, ես ինչ եմ անում, ես էլ հարցնում եմ քեզ, դու ինչ ես անում։ Եսիցի եկել եմ հարցնեմ, ինչ ես անում։ Բա դու ինչ ես անում, է։ Էի լավ չես։ Բա դինեմ ես լավ չեմ, եկի ինչ ես ասում։ Բաս օգնեմ։ Այս ուխել ջան, ինչ ես ուզում, թու իմ տվայտանքը տվայտվեմ էլի։ Մի տավապանքա գոնե թողեք այդ տավապենք, ուրախությունը չեք թողում, չեք թողում, հասկացենք։ Բայց ինչ ես տարապում որ։ Որտև տավապելու թեմակը, այդ տավապանքը ինձ էլ է եկի կպի։ Հա, Էրիկո Սիրյան, ես տես էլի։ Ինչ Սիրյա, այս ուխակ, իմ կյանքն է դարը Սիրյալի նման տվայտաճմլիկ ու տավապալից, այ համի իմ վիճակը, որ սենց նկարեն, չէ շատ լավ Սիրյալի նյութ է, գիտես։ Բայց քեզ ինչ ա եղել որ։ Հետը գլուխը դբե ասեմ։ Եթե գլուխը դի սրտիս էլի, եթե իհարկե չես քաշվում սրտիցս։ Ինչի՞ է սրտիցս, ինչի՞ պիտի քաշվեմ։ Ահում։ Իրանք են ինձ պահում։ Ի՞նչ կարան իրանք ես պահեն, քեզ բերում կուտ է տալիս։ Իս ուխել ջան, ես եմ իրանց կուտ տալի մի անգամ, հետո իրանք հա ինձ պահում են։ Մերացուն դել ես դու։ Սուխել ջան, շատ մերսի որ եկար, իմ տարապալից սրտաճմլիկ վիճակից հանեցիր ինձ, շատ շնորհակալ եմ, շատ գոհեմ ու շատ լավ որ դու աղջիկ ես, գիտես, որ դու տղալ ես, չէ, վայ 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 վայ, գիտես ինչ էի անելու քեզ։ Որ ասում էի ասա կօգնեմ։ Դե սկզբից չէի ֆայմում, գնելիս։ Մխո ջան, այն Ռաֆին սկզբում ձեր վաշտից է, չէ՞ եղել։ Հա։ Բա ո՞նց անենք, որ իրա հետ շփվենք, նույնց ոմաչկոտո։ Ես կասեմ կգա ինքը կշփվի Սուխի ջան։ Հա՞։ Մերսի ապեր։ Ապրես։ Ես մի քիչ սրա հետ շփվեի, ինտելեկտս ինձ կծծի խոսքեր կասիր։ Արա բայց իրոք չի լսվում։ Հա, ստացել եմ, բարյան ջան, ստացել եմ, ապրես։ Ինչ տեղ պետք է բերեմ բուշկետից։ Չէ, բաբշա դու իմ առողջությա մի հետաքրքրվի, գնա։
Թույլ կտաք պարոն Բարոյան։ Եկեք։ Պարոն Բարոյան։ Ինչ է տղեք։ Բեն տղեք։ Տեղյակ չեք։ Ոչ մի կեր։ Ո՞նց ոչ մի կեր։ Ջոկի հրամանատարը քո չգիտեք։ Եթե չեք ուզում վարժտը ես շարեմ ու ճշտեմ, դուք եք իմանում սրա հեղինակին ու զեկուցում պարզա։ Ճիշտ այդպես։ Ազատեք։ Ասում եմ։ Ասում եմ։ Ապավեն, ով ա մտեք արձորկը։ Վարդանյանն ու Բարոյանը։ Ա դրանից առաջ։ Չգիտեմ։ Տեսել ես ընդեղի կախաղանը։ Կախաղան։ Կոնկրետնի կախաղան։ Կոնկրետնի կախաղան։ Բախ մամա ջան։ Նորեկ փոխվե։ Հա։ Կարող են ժանը իմանա։ Հենի այստեղ կանգնածը։ Տեղը դես փասեք։ Կարող են քաջիկն ա եղել։ Ես որ ասա գնացինք ննջան, տեսանք պարկես լացում, ասինք ինչ ա եղել, բան չասեց։ Թող ես գնաց։ Ուր է դա հիմա։ Չգիտեմ, դրանից հետո չենք տեսը։ Վայ հինգատ։ Տենաս հովոլի մետ կամուստանա։ Կակ ճան։ Այ այդ կամ փողը գրպանս, մտնեմ տուն, մերուն կզարմանանք, ասեն տղա ճան, ես խոպան ես գնացել, հա։ Կակ ճան, ապեր ինչ ճիշտ հասկացի էլի, գրազան ես բանա, որ կրվել ես պիտի տաս։ Համո, արի գրազ գանք, որ գնամ սոխակին պաչը։ Սոխակին պաչ ես? Հա։ Հա, ես էլ կարամ պաչեմ։ Շրթունքները։ Շրթունքները պաչ ես? Հա։ Չես կարա։ Արի գրազ գանք, Համո, եթե գնացի պաչեցի, ես կրածը փճվում ա, եթե չկարացա, կրկնը պատվում ա։ Դավայ։ Հաստատ համաձայն ես։ Հաստատ։ Եթե հենց հիմա գնացիր պաչեցիր, սաղ փճվում ա։ Հաճան։ Վայ, Սախակ ջան, այսօր ես չգաս։ Ոյ, մերսի։ Մի ուրեմ, ստեղ եմ ուրեմ։ Ինքան քեզ չեմ տեսել, արդեն կարոտել եմ, է։ Լուրջ։ Հա։ Դա ես ինչ ես անում։ Դե, ասի չեն կարոտել եմ։ Հա։ Ռազմիկ էլ շատ կարևոր է։ Եթե ինչ-որ բան գիտես, ասա։ Դու դրանով քո զին ընկերոջ հոգնած կնես, ոչ թե ինձ։ Էդել էտենց եմ ասում, որտև գիտեմ, նենց ուշքը չի գնում ինձ օգնելու համար։ Հա, ինձ բան չունես ասելու։ Քաջիկը իրան լավ չէր զգում, ահավոր նեղված էր։ Հա, այ ապրես։ Հարց էի տալի, չէր պատասխանում, հետո հուզվեց ու դուս եկավ ննջարանից։
Լավ։ Գնա քաջիկին ասա թող ներկայանա ինձ։ Լսում եմ։ Որցակ եմ լրի բարա։ Չի գալիս, մտել այն հինք հանդած սենակը, դուրս չի գալիս։ Աշկիս ուզումա վնաս բան տա իրան։ Ելեք գլուխը ճարխ է ասում։ Քաջի, արա աղբերս ինչ է եղել։ Քեզ ո՞վ ան եղել ասում։ Քաջի, Զենան։ Քեզ ո՞վ ասես, Քաջի։ Էլի մատ լվացվի գնա Մելիքսեցյանի մոտ։ Քելեք քանի չի ասես տեղը։ Դավայ, Քաջի ջան, դավայ, հել, հել։ Գնա լվացվի գրաս Մելիքսեցյանի մոտ, հել։ Հաջուկ չան կարաս բացատրես, ինչ են կատարվում հետետ։ Ոչ մի բան, ուղակի տուն եմ ուզում գնամ, հել չեմ դիմանում, կարոտը խեղթում ա։ Նա հասկացանք, պարզ է, որ ծառայության վերջում զինվորի համար միշտ է դժվար ալում, բայց ու հետ չի նշանակում, որ մի քիչ կես զուս պայի, մի քիչ հավաքված պայի, չասկացանք, տղամարդ ես չէ վերջը վերջը։ Հաջիկ, տղամարդում վայր բաներ չես անում։ Ադեպ, չէ դիմացա, պարոն Մելիքսեցյան։ Ատենց ժամանակ գնա ընկերներիդ մոտ, խոսա շպվի, ատենց քեզ առանձին մի պահի, դես մի մեկ ուսացի։ Մենք բոլորս էլ ուզում ենք, որ դուք շուտ զրացրվեք։ Այսա օրը կլրանակը գնաք էլի։ Լավ, գնա տղեք հետեղի, դես հանկարծ քեզ մենակ չդենամ, Քաջիկ, պարզա՞։ Ճիշտ այդպես։ Ազատես։ Լսում եմ։ Անընդհատ վերահսկվեք Քաջիկին, ուշադիր եղեք, ուր գնաց, ինչ արեց, ում հետ խոսաց, մի խոսքով անընդհատ աչքներ հետ վրեն էլ, էլի, պարզա՞։ Ճիշտ այդպես։ Վերջի օրով մի օրին չխաղ էլի գլխիս, ոնց որ Դանիել։ Վեր մտեք Քաջիկը։ Ճիշտ այդպես։ Ես իրա լացի ձենը լսեցի, մտամ տենա մի անկյունի վրա կուչ հայք է, լացում ա։ Ձեր պազատես։ Լսում եմ։ Ես կանդաս լսարանից եմ գտել։ Ռազմիկը ասում է Քաջիկն են սենյակում եղել։ Լավ, ինչ է կատարում այդ տղու հետ, բան չեմ հասկանում։ Չգիտեմ, մի ձևով խոսամ հետ։ Gara, gara! Tırar meçiz. Ha? Tırar asi. Hıraşşan, bəs Musa gen asla miçev buşket tanek. Ara heli tapov gına buşket du. Şut ara.
Ահ, Ռուբո հիմա մի քիչ դինջենում ենք, հետո մենք մեր ոտով կգնանք Վաշտապեր։ Հարա լավա չէ որ իմ հետ ես։ Հա բա որ իմանա։ Հարա ի՞նչ պետք է իմանան, է։ Քել-քել։ Ռուբոդիր։ Ռուբոդիր։ Այ, դարա հելի թափով գնա բուշկետ դու։ Ես։ Հա դու, կարող եմ ես եմ պարկա, ծառա գնա։ Ay, ah, Ruba, bir kişi deyince çi, orkaya tak. Şart kanlıyım. Դուք գիտեք ինչի համար եք կատարում ես վարժությունը։ Իմաստը հասկանում եք։ Ճիշտ այդպես։ Իմաստը ո՞րն է Բարսեղյան։ Որ ժամանակին վիրավորներին տեղափոխենք ապահով վայր։ Ավելի վատ, որ գիտես ու չես անում։ Վիրավորին ճամփի քեսից իջացնում են ու ասում են վազի։ Հա Բարսեղյան։ Ոչ մի կերպ։ Մուսայելյան, վիրավորին ո՞ր հատվածով պիտի տանեն։ Առավել ապահով։ Առավել ապահով հատվածը ձեր զորամասի պարիսմներն են։ Ամբողջ զորամասով վազում եք նոր տանում բուշկետ։ Պարզա։ Ճիշտ այդպես։ Դու թող։ Դու ես ընկերոջդ հետ տանում։ Լսում եմ։ Աշտոյան, դու էլ պարկի պատգարակի վրա։ Լսում եմ։ Մուսայելյան, դու էլ իրանց հետ ես գնում։ Ու հետևում ես, որ վարժությունը կատարեն առանց գլուխ պահելու։ Լսում եմ։ Վերցրեք պատգարակը։ Մուսայելյան, հրաման տուր։ Իմ ետևից, Վասկով, մարշ։ Անեմ։ Չէ։ Ես եմ ասել, որ քնի հանգստանա։ Ուշադիր կլինեք։ Լսում եմ։ Արագացեք, արագացեք, ժամանակ չկա։ Մի երկու րոպե հանգստանանք նորելի պարան Մուսայելյան։ Ոչ մի հանգստանալ, հետ էլ մնացեք բակը։ Արի զորամաս կասեմ։ Հետո մետ է իր խոսում։ Մեկը կա։ Էլի են մեկն ա։ Ես պտի ասեմ ինչ արել։ Այս խոստացի, որ ոչ մեկ չի իմանա։ Մինասանց էի նկատի ունես։ Հա մինասանք է պտի չի իմանա։ Մենակ դու պտի իմանաս։ Ասա տենամ ինչ ա եղել։ Ապեր, այդ տղեն, որ գալիս է իմ հետևից, Հակոբյանն ա։ Հակոբյանը։ Հա։ Հակոբյանը քո հետ ինչ ունի։ Մի հատ աղջիկ այդ ընկերությունը անելուց էր եղել։ Այդ աղջիկն է քրոջս ընկերուինը։ Ոնց որ տենց իմանում եմ, որ այդ աղջիկը այդ ընկերությունը անում, քրոջս էլ ասում եմ, որ ասի այդ աղջկան, թե Հակոբյանը ինչ ծավի տղա է։ Հուրուս էլ ասում է, այդ աղջիկն է սկսում է հետը չշփվել։ Դրա համար դες գժված ավարես։ Դա ինչի՞ շուտ չէիր ասում, Վարուշ։ Էս էիր այսքան ժամանակ մեզանից թաքցնում։ Չէ, ուրիշ բան էլ կա։ Ես Հակոբյանին մինչև զորացրվելը իր արած սխալներից մեկի պատճառով խիստ պատժել եմ։ Ինչ ձևով ես պատժել, Վարուշ։ Քաջիկը զարթնել է։ Դու չգիտես, որ ասենք մխոյնցից հետո ես եմ ստեղ ունելու։ Ժան ջան, մյուս օրապահին մեր կողմից բարելի։ Մյուս օրապահին։ Ստեղում աուս արսափն եմ ունելու։ Ստեղում մարոզն եմ ունելու։ Սոխա, ես ինչ ես անտրամադիր, ես քեզ ինչ չի։ Ասենք է դու ես որոշել, որ հենց տենց ես լինելու, թե ինչ որ խորհուրդ ա եղել։ Որովհետև ուզում եմ իրան քչփել։ Yeah.
Սասեյեմ, սուպերմարկետ ձեր տանը։ Անելիք բանկն առաջարկում է 1 օրում հաստատվող ուսանողական վարկեր։ Անելիք բանկ, կայուն հիմք